Ես էլ եմ հակված այն մտքին, անկեղծ, որ այս քաղաքական ուժը եւ այս լիդերը վերարտադրվելու որևէ շանս չունեն, ուղղակի չունեն։ Բայց նրանք կարող է հասցնեն Հայաստանին անել մեծ վատություններ մինչեւ հեռանալը, եւ նոր իշխանությունը կանգնի ծանրագույն իրավիճակում կա իշխանություն ստանձնի։ Այ մենք ապագայի իշխանություն։ Ապա հաջորդը, հա։ Հաջորդը, հա։ Ծանրագույն, այդ իշխանության գալու օրը Հայաստանի ծանրագույն, սա բնորոշ է այս զարգացումների եւ նրանց մտածելակերպին։ Եվ դրա համար շատ կարևոր է հիմիկվանից թույլ չտալ այդ օրը։ Շատ կարևոր է ապագա իշխանությունը սկսի հիմա խոսել եւ Հայաստանի ժողովրդի հետ, եւ Ադրբեջանի, եւ վրացիների, եւ թուրքերի, հարևանների եւ միջնորդների հետ, կոպիտ ասած։ Շատ կարևոր է այդ մեսիջները, որ մենք չենք տեսնում։ Ցավոք, մեր դիմադրության բողոքի հարթակները հաճախ հականիկոլական են։ Okay, բայց ոչ միտված ապագայի իշխանության իդեային։ Շատ կարևոր է գրագետ խոսքը։ Շատ կարևոր է։ Այստեղ տեղին է հիշել իհարկե մեր ընդհանուր ընկեր Արմեն Աշոտյանին, որը անազատության մեջ գտնվելով անում է շատ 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 տասնյակ ազատության մեջ գտնվողներից ավելի էֆեկտիվ գործունեություն, եթե նայում այն բարևները